Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ձեզի սիրելի առազատներ, բարելույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր պիտի շարունակենք սերդել ու ավարտել Սուրբ Գրիգոր Նարեգացի Մադյան ողբերգության աղոթակիրքի 40-րդ գլուխը։ Նախ եկեք սիրելիներ ընթերցեմ այս երրորդ մասը, վերջին մասը, քրափար բնակրով եւ ապա թարգմանեմ զայն ցեզի համար ու բացատրեմ։ Փան խե քիմ մաս իխորոտ սրդից խոսքընդ Աստուծո այսոցիկ սասկությանց մասանց անջողոբրելյաց թու ես Տեր Քրիստոս հնարք եւ դատարկ թյուրության եւ անթորության փրկության ամենամեղս հոգվո արդ հայա ի հանձերց վտանգիցս շրջատրություն միայն քաղցր արամենեսյան խզյա սուսերավ հաղթական գենազեն խաչիտ ըստ ցանցս վարմիս որ համենայն գայից բաշարեն իմահ ըսկերիս եւ հան ի հանթոր զոդը սասանյալ թյուր ընթացողիս բժշկյա ըս հրադապ չերնական դոչորումն մղծկյալ սրտիս մերջյա ըս թիվային չարահնարությանս շշուկո բարդավորիս հալածյա ըս հուսահատ անցկության հոգվույս մտություն չարի գենակցիս ծրվյա ըս ձխամած թանցրություն բռնության մեղածս երևույթ մդելույս իհիս գորո ըս զազիր թխադիբ գրիցս աբագանությանս գարիս նորոքյա ըս բատկել լուսո բաշտեցյալ փարած մեծության անվան հզորիդ հոգիս զորացո շնորհիդ փայլումն ի քեղ թիմացս եւ ի գերբարան դեսության մտածս հողեղինիս հարմար հերուրմամբ գացո հարթարյալ որը սկույտ փերե նգադումն նշուլազարդ մակրությամբ զդյալ զմրյալս զմեղավորիս աստվածային գենթանի աներց երգնավոր լուսով կոծածկյալ հորինակս երիս զիտումիայնես օրտնյալ ընթոր իքովեստ հոգվույթ սրբո հավիդյանս հավիդենից ամեն սիրելներ բզիկ վերականգնեմ մենք երբ սերդեցինք առաջին երկու մասերը տեսանք թե ինչպես Սուրբ Նարեգացին երկրի վրա եղած ժամանակեն արդեն աչքին առջև գտեսնե աբակային գդարվելիք Աստուծո թադաստանը եւ գսոսկա իսկապես սոսկալի է սիրելներ Աստուծո թադաստանը որ պիտի դեղի ունենա Քրիստոսի երկրորդ գալուստին ովևէ մեկը թող թեթևի չառնե չգարձե որ հա այս կյանքի մեջը գաբրի այսպես անդարբեր կյանքով վաղը Աստուծո թիմաց որ ելե պիտեսե ներողություն դեր ները ինձ գիտես որ ես դգար եմ մեղավոր եմ մարդ եմ հողեղեն եմ ները ինձ իմ մեղքերս այդպես չգարձե Աստված սիրելներ յուրաքանչյուր մարդու աբաշխարելու թառնալու մեղքը զղջալու արիթ կուտա եւ այդ արիթը հիմա է այստեղ է երկրի վրա մերնելեն վերջ այլևս այդ արիթը պիտի չդրվի ոչ այլ Քրիստոսի երկրորդ գալուստին վերջին թադաստանի ժամանակ արիթ պիտի դրվի մարդուն այլ ընդհակառակը երբ դերը վերադառնա ահա որ թադաստան պիտի տեսնե բոլոր անոնք որոնք այս կյանքի մեջ աբաշխարությամբ դիրոջ կսպասեն հույսով պիտի թիմավորեն դերը իսկ անոնք որոնք անպատրաստ գտնված պիտի լան մինչ այդ անոնք պիտի թադաբարդվին հավիտենական մահով եւ Սուրբ Նարեգացին տեսանք թե ինչպես կսեր որ աշխարհի մեջ չկա փամը որ իր մեջ ծածկե զիս մեղավորս չկա փամը տեսանք որ գսե ոչ լերները պիտի գրնան ծածկել մեղավորները ոչ փլուրները ոչ ձերբերը ոչ ջեղքերը ոչ փնությունը ոչ ձովը ոչ անհունությունը ոչ մեկ բան եւ նաեւ վերջավորության երկրորդ մասին Նարեգացին ասավ որ նույնիսկ այդ օր արցունքները ցերկերուն թողալը
ցերկ փարսացնելը դիրոճմե օգրություն խնդրել անօգուտ բիդելա լեզվին աղաչանքները շրտներուն աղերսանքները անօգուտ բիդելան ինչու որովհետև եթե երկրի վրա Աստուծո մեզի դված ժամանակը չօգտագործեցինք ապա այդ ժամանակը թադաստանի եւ ահավոր թադաբարդության օր բիդելա Հիմա այս երրորդ մասի մեջ պիտի տեսնենք որ Սուրբ Նարեգացին Դեր Հիսուս Քրիստոսի գտիմ է որտեղ միայն Հիսուս հնարք ունի մեզ բրգելու Ոևէ մեկս չեն կրնար մենք մեզ մեր անձերը բրգել Ահա այս մասին է որ Սուրբ Նարեգացին պիտի խոսի եւ պիտի խնդրե Դեր Հիսուսեն որ վերագանքնեզինք վերազարտարեզինք լուսազարտարե լուս բայձարացնեզինք որբեսի իր մութ մեղքերեն ցերպազադի եւ արժանի լա դիրոջ դիմաց կանգնելու Ահա սիրելներ կսկսեմ թարգմանել քանի մտողեր եւ բացատրել ցեզի գսե Սուրբ Նարեգացին Այսպիսի սաստիկ ու անխուսափելի բադահարները թունես միայն իմ ամենամեղ հոգիս փրկավետ ազատման հնարը եւ անոր հանգիստ ու անթոր շնորհողը ով Դեր Քրիստոս Ինչպես ասի սիրելներ որ մեզ ոևէ մեկը իր հնարքներով իր միջոցներով կամ իր զորությամբ չի գրնար ինքզինք փրկել չի գրնար եթե գարենար այդ ժամանակ Հիսուս երգիր բիդի չիչներ բիդի չմարմնանար բիդի չմարթանար մեզի պես բիդի չլար եւ խաչին վրա իր արյունը բիդի չտապեր այլ բիդի սեր քանի որ միջոց կա թող մարդիկ այդ միջոցին հասնեն ոչ դերը սիրելներ գիտեր որ չգար մարդոց համար միջոց չգա հնարք որ մարդը կարողանար ինքզինք բրգեր ադորամար հանցնարավ մեզի համար խաչվիլ հանցնարավ մարմնանալ խաչապայդին վրա մեր մեղքերը կապել որբեսի հնարք տա մեզի հնար դա միջոց տա բրգվելու իրեն հավատալով եւ ահա սիրելներ Սուրբ Նարեգացին ինքզինք կգոչե ամենամեղ ամենամեղ կնշանակե բազմամեղ Դեսեք սիրելներ մեծ սուրբերը իրենք զիրենք բազմամեղ կգոչեն ամենամեղ մեղաբարդ մենք մեզ կհամարենք մեղաբարդ մենք մեզ կգոչենք բազմամեղ եւ Սուրբ Նարեգացին գսե ով Դեր այսպիսի սաստիկ ու անխուսափելի բադահարները որ է վերջին թադաստանը որ ահավոր է սաստիկ է այդպիսի անխուսափելի է անպայման պիտի կա այդ օրը մարդիկ հավատան կամ ոչ մարդիկ հավատացյալ ըլլան կամ անհավատ գապ չունի որտեւ այդ օրը դիրոջ որոշած այդ օրը որ անցնող շաբաթ ցեզի բացադրեցի որ խավարի օր պիտի լա մտության օր մարախուղի օր մեկի օր ահավոր օր պիտի լա անպատրաստներուն համար իսկ հույսի օր պիտի լա սուրբերուն համար արտարներուն համար ամենայն թեպս այդ օրը պիտի հասնի անպայմանորեն անգասկած անդարագույս պիտի հասնի մարդիկ զայն այդ օրը սպասեն կամ չսպասեն բայց սիրելիներ Սուրբ Նարեգացին գսե Դեր երբ հասնի այդ սարսափելի օրը թունես միայն Դեր Հիսուս Քրիստոսն է իմ ամենամեղ հոգիս փրկավետ ազատման հնարը Հիսուսեն զատ ուրիշ մեկը չի գրնար մեր բազմամեղ հոգին փրկել չի գրնար ոչ 5 դագարանի մարգարեները ոչ Մովսես մարգարեն ոչ Աբրահամը ոչ Դավիթը ոչ մեկը ոչ Գրիշնան ոչ Բուդդան ոչ հետանոսական աստվածները ոչ իսլամներու Մուհամմադը ոչ ոք ոչ Ալլան իսլամներու այլ միայն Աստուծո որդին Հիսուս Քրիստոսը եւ այս մասին սիրելներ Սուրբ Գիրքը գսե երբ Պետրոս առաքյալ գանկնեցավ հրեական ադյանին դիմաց դարձավ եւ համարձակորեն հայտարարեց
Պիտի գարտամ ցեզի Կորց Կարակելոց գրքի 4-րդ գլխու 13-րդ համարը։ Ըսավ Պետրոս Արաքյալ. միայն անով գրնակ փրկվել։ Այսինքն միայն Հիսուս Քրիստոսով գրնակ փրկվել։ Եվ շարունակությունը նայեցեք, ըսավ. աշխարի մեջ միակն է անիգա, որ Աստված մարդոց տվավ, միակն է Հիսուս Քրիստոսը, որ Աստված մարդոց տվավ, որբեսի անոր անունով գարենանք փրկվել։ Քանի որ սիրելներ, Տեր Հիսուս Քրիստոս ինք միակ փրկիչն է, Աստուծո գոմե դրված մարդկության, ողջ մարդկության, ուստի միայն Հիսուս ինք ունի հնարը մեզ փրկելու ահավոր թադաստանեն, մեր հոգին զերծ բահելու, ազատելու, փրկելու հավիտենական թադաբարդութենեն։ Եվ Տեր Հիսուս Քրիստոս ինքը ասավ Հովանու Ավետարանի 3-րդ գլխու 18-րդ համարի մեջ, ասավ. ով որ գհավատա անոր, այսինքն իրեն Հիսուս Քրիստոսի մարդու որդին, Աստուծո որդին, չի թադաբարդվիր։ Իսկ ով որ չի հավատար անոր, արդեն իսկ թադաբարդված է Աստուծո միածին որդին չհավատալուն համար։ Այս է դժբախտությունը։ Եվ սիրելներ, գապ չունի, որ մեկը քրիստոնյա ընտանիքի մեջ ծնած է, որտեղ դժբախտաբար շատ քրիստոնյա, այսպես կոչված անունով քրիստոնյաներ պիտի չփրկվին այդ օր, որտեղ շատեր քրիստոնյակ մգրտված են, բայց չեն հավատար Քրիստոսի, չեն հետևիր անոր գամքին, չեն գադարեր անոր գամքն ու պատվիրանները։ Անոր համար եղբայրներ եւ քույրեր, ահավոր թադաստամը կսպասե մեզի։ Ամեն մարդու։ Եկեք այս կյանքի մեջ պատրաստ ըլանք, ապաշխարենք զղջումով, թարցով, արցունք տապելով մեր մեղքերուն համար։ Ահա այս է պատրաստությունը։ Խոնարեցնենք մեր անձը, զղջանք, որբեսի երբ Տեր Հիսուս Քրիստոս վերադառնա, հույսով գանքնենք իր տադաստանին դիմաց եւ արժանի լանք հավիտենական կյանքին։ Ահա հիմա սուրբ նարեկացին թիմելով սուրբ Տեր Հիսուս Քրիստոսին զինք գոչե Տեր Քրիստոս, Տեր Օձիալ, Տեր Մեսիա։ Դու միայն հնար ունիս գշարունակե։ Արդ Դու որ ամենուն հանդեպ միակ քաղցրն ես, նայեզիս շրջաբադող անզերծանելի վտանգներուն։ Ինչ քեղեցիկ է սիրելներ մտածել եւ սուրբ նարեկացին այստեղ ահա գնշե, գնդկձե, որ դու միակ քաղցրն ես, ով Տեր Քրիստոս։ Հիսուսեն զատ քաղցր մարդ չկա, քաղցր մեկը չկա։ Քաղցր կնշանակե բարեկուտ, քաղցր կնշանակե ողորմած, քաղցր կնշանակե մարդասեր։ Հիսուս քաղցրակույնն է։ Եթե մենք սիրելներ քաղցրենք իրարու նկատմամբ, որովհետև Հիսուսն է, որ Հիսուսի է, որ գուզենք նմանիլ։ Բայց Հիսուս ինքն է քաղցրության աղբյուրը։ Ինքն է մարդասերը, ինքն է կթածը, ողորմածը, երկայնամիտը, փազու ողորմը։ Եվ ահա ասոր համար սուրբ նարեկացին գտիմե դիրոջ եւ գխնդրե, որ Դերը իր քաղցրությամբ նայի զինք շրջաբադող անզերծանելի վտանգներուն, անզերծանելի սիրելներ կնշանակե, որոնց մե կարելի չէ զերծանիլ, բրձիլ, ազատիլ, փրկվել։ Վտանգներ կան, որոնց մե կարելի չէ փրկվել։ Եվ ահա Տեր Հիսուս Քրիստոս ինքն է, որ մեզ կրնա այդ անզերծանելի, ազատելի, որոնց մե կարելի չէ բրձիլ, ադոնց մե ազատողը, միակն է Հիսուսը, իր քաղցրությամբ, իր ողորմությամբ։ Միայն Տեր Հիսուս Քրիստոս կրնա ողջ մարդկությունը փրկել անզերծանելի վտանգներեն։ Ինչու՞։ Որովհետև անիկա մարդասեր է, որովհետև անիկա ողորմած է, կթած է։ Ահա ինչու սիրելներ Հիսուս Քրիստոս միակ փրկիչն է։ Ոչ թե փրկիչներեն մեկն է, այլ միակ փրկիչն է, որ Աստված մարդոց դվավ։ Եվ ինչպես կգարտանք մենք Հովանու Ավետարանի 3-րդ գլխու 16-րդ համարի մեջ, թե Աստված այնքան սիրեց
աշխարհը, այսինքն մեզ, մարդկությունը, երբ որ դեռ մենք մեղքերու մեջ էինք, բայց սիրեց մեզ, որովհետև մենք իր պատկերով ու նմանությամբ ստեղծված էինք, որովհետև մենք խապված էինք սատանային, բայց այնքան սիրեց մեզ, որ մինչև իսկ իր միածին որդին մեզի տվավ, որբեսի անոր հավատացողը չգործվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Սիրելի քույր եւ եղբայր, գաղաչեմ քեզի, որ անպայմանորեն դիրոջ դառնաք, ընդունենք Հիսուս Քրիստոսը եւ ապրենք իր կամքին համաձայն սրբությամբ, որովհետև դերը ասավ սուրբ եղեք, ինչպես որ ես սուրբ եմ, օրե-օր մաքրվենք, աշխատանք տապենք մեր անձին վրա, չի բավեր միայն Աստուծո խոսքերը իմանալը, չի բավեր միայն եկեղեցի հաճախելը, այլ աշխատանք տանենք, որբեսի սրբակրենք մեր մեղքերը, սրբակրենք եւ խնդրենք Սուրբ Հոգին, որ զորացնե մեզ, որ նույն մեղքերը չգրտնենք։ Հաջորդ դողերը Գենազեն խաչիտ հաղթական սուրովը գդրե ցանցերը ձուղակներու, որոնք ամեն կողմե մահով գբաշարեն զիս քերիս եւ խաղաղ ջամփուն վրա հանե ձուր ջամփե ընթացողիս սասանած ոտքերը։ Գենազեն, ինչ քեղեցիկ բառ, Գենազեն խաչ, Գենազեն կնշանակե կյանքի զենք, երկու բառերը փաղկացած է, բարդ բառ է, կյանք եւ զենք։ Հետևաբար Սուրբ Նարեկացին Հիսուսի խաչը կգոչե Գենազեն, կյանքի զենք, եւ իսկապես Քրիստոսի խաչը մեզի համար կյանքի զենք է։ Մեր զենքերը սիրելիներ, ինչպես Պողոս Առաքյալ գսե Եփեսացիներու նամակի 6-րդ գլխում մեջ, մեր զենքերը մարդկային զենքեր չեն, այլ գսե Սուրբ Օքինը սպառազինությունը ծեր վրա արեք։ Մեր զենք հոգևոր զենք է։ Մեր զենքը սատանայի թեմ կործածվող զենք է, չար ուժերուն թեմ կործածվող զենք է, փորձության թեմ կործած ուրեմն զենք է, ոչ թե մարդոց թեմ։ Եվ Սուրբ Նարեկացին գխնդրե Տեր Հիսուսեն, որ իր Գենազեն խաչին, կյանքի զենք եղող խաչին հաղթական սուրովը, խաչը, որ հեթանոսներուն համար անարքանքի նշան էր եւ հրեաներուն համար բարդության նշան էր, քրիստոնյաներուս համար հաղթանակի նշան է, հաղթանակի սուր է։ Եվ ահա Սուրբ Նարեկացին գսե Տեր Հիսուսին, որ քու Գենազեն հաղթական սուրովդ, այսինքն քու խաչովդ դեր դուն որ խաչովդ հաղթանակ դարիր մեղքին վրա, մահվան վրա, չարին վրա, սատանային վրա, անով խզե, այսինքն գդրե, գդրադե ցանցերը վարմին, վարմ, աղբոր բարե սիրելներ, սորվեցեք, վարմը ձուղակ է թրջուններ բռնելու, ցանցը ընդհանրապես ուրգանը կկործածվի ցուգեր բռնելու համար, իսկ վարմը վևով, վև այբ ռե եւ մեն, վարմ կնշանակե թրջունները իր մեջ բռնող ցանց, ձուղակ։ Եվ ահա հիմա Սուրբ Նարեկացին գխնդրե, որ դերը գդրե ցանցերը այդ վարմին, ով մեր շուրջը սիրելներ ցանցեր գտնե, որբեսի մեզ իր մեջ առնե, իր ձուղակը ցկե, ով սատանան։ Սատանան մեր 4 կողմը վարմեր տրած է, ցանցեր տրած է։ Մենք թրջուններու պես մեջը գինանք այդ վարմին։ Եվ դեսեք ինչ կսե Նարեկացին, գսե գդրե ցանցերը ձուղակներու, որոնք ամեն կողմե մահով կբաշարեն զիս քերիս։ Մենք սիրելներ սատանային ցերքին դա քերի էինք, ստրուկ, քերևարված էինք։ Մահով մեզ իր ցանցի մեջ արած էր, մեղքերով մեզ իր ցանցի մեջ արած էր։ Եվ հիմա Սուրբ Նարեկացին Հիսուսին գսե քու խաչովդ դեր, հաղթական խաչովդ գդրե, գդրադե, խզե այդ ցանցերը, որտեվ չարը մահվան ցանցերով, վարմերով մեր շուրջը բադաձեր։ Եվ անոր փոխարեն դեր, եւ որ գդրես, խաղաղ ջամփուն վրա հանե
ձուր ջամփեն տածողիս սասանած ոտքերը, թողացող ոտքերը։ Մենք դժբախտաբար ինչու համար սատանային ցանցի մեջ ընկած ենք, որովհետև ձուր կացեր ենք, սայտակած ենք։ Աստուծո ջամփեն ընտանալու փոխարեն մենք սկսած ենք սատանայի ջամփաներեն կալել։ Մեր ոտքերը ձուր կացին, սիրելներ։ Ադամ եւ Եվայի ոտքերը ձուր կացին, խոդորեցան, սայտակեցան, քայտակեցան։ Մեղքը հրաբուրիչ է, սատանան մեղքերով է որ մեզ գհրաբուրե, որբեսի մեր ոտքերը թեպի իրեն ուղե, հերացնի Աստուծմե։ Պետրոս Արաքյալ գսե Հիսուս Քրիստոսի հետքերուն վրա ենք հալեցեք։ Մենք փոխանակ Հիսուս Քրիստոսի հետքերուն վրա ենք հալելու, մենք հաջող աշխարհի ջամփաներեն գկալենք։ Գծրենք մեր ոտքերը թեպի սատանան, թեպի չարը, եւ այդ բաժարով գինանք անոր լարած զուգագի մեջ, ցանցի մեջ, վարմին մեջ։ Եվ ահա սուբնարեգացին գսե որ դեր իմ սասանած ոտքերս, մոլորած ոտքերս անթոր ջամփուն վրահան է, անթոր կնշանակե խաղաղ ջամփուն վրահան է։ Գշարունակեմ։ Բժշկե մղծկված սրդիս չերմի հրադապ դոչորումը։ Մղծկված սիրելներ կնշանակե շունչը գդրված, իսկ փոխապերական իմաստով կնշանակե դակնաբաց, նեղացած, նեղյալ։ Ուրեմն հիմա սուբնարեգացին այստեղ մեկ կողմէ տեսնելով թե ինչպես սատանան մեղքերու ջամփով իր 4 գոմը փազում ցանցեր, փազում վարմեր, փազում ձուղակներ հաստատած է, եւ մյուս կողմէ հիշելով թե Թադաստան գա թիմացը եւ ինք Թադաստանի թիմաց պիտի գանքնի, ադորամար սուրբ նարեգացին այս բոլորը իր մեջ բերելով կխնդրե դեր Հիսուսեն, որ բժշկե իր մղծկված, այսինքն դակնաբով լեցված իր շնչապեկ սիրտը, որ այլևս շունչ չի գրնար առնել, պիտի բայթի, շնչահեղձ պիտի ըլլա, մղծված է։ Ադորամար գսե դեր գսե բժշկե իմ այդ մղծված սիրտս, այդ դակնաբով լեցված սիրտս, որ խիստ ինչով լեցուն է, դակությամբ, գրագով գդոչորի, գայրի։ Հետևաբար այս մորմոքող սիրտս, որ գայրի, գդոչորի եւ շունչ չի գրնար առնել, թուն բժիշկերուն բժիշկ, բժշկեզիս։ Սիրելներ, Հիսուս ինքն է բժիշկերուն բժիշկը։ Միայն ինքը կրնա բժշկել իսկապես մեր մղծված սիրտը, մեր հոգին, մեր խավարած հոգին, մեր էությունը։ Թիմենք բժիշկերու բժիշկին, Հիսուս Քրիստոսին, որ բժշկե մեզ։ Գշարունակեմ։ Վանե թիվային չարահնար շշուգը ինձ մե, քեզի հանդեպ հանցաբարդես։ Թևերը, այսինքն չար ոգիները, երբեք հանգիստ չեն դար հավատացյալ մարդուն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, միշտ հիշենք, որ որքան մենք դեր Հիսուս Քրիստոսի մոտենանք, թևերը հանգիստ պիտի չդան մեզի։ Ինչու՞։ Որովհետև իրենք գիտեն, որ մենք իրենց ցերկեն ազատած ենք, որ մենք իրենց չենք պատկանիր, որ իրենք ո՞յ մեկ իշխանություն չունի մեր վրա։ Հետևաբար մենք պիտի փրկվենք եւ անոնք չեն ուզեր, իրենք կուզեն, որ իրենց հետ գործվենք, գրագի ու ծծումփել լիջնեդվենք։ Ադորամար հանգիստ չեն դար մեզի։ Մեր յետևը ինգած են միշտ։ Մեղավորին յետևը ինալու բեք չունի, որտեղ արդեն իրենց կպատկանին։ Անոնք իրենց կպատկանին, բայց մենք, որ Քրիստոսի յետևենք, թևերը ուրախ չեն այդ բոլորին համար։ Եվ անոնք անդադար նենքությամբ գխրովեն մարդուս էությունը։ Հետևաբար սուրբ նարեգացին դեր Հիսուս Քրիստոսեն ինչ կխնդրե։ Կխնդրե, որ իր մե վանե, մերժե, խափանե թիվական նենքության չարահնար շշուկները։ Ինչ կնշանակե շշուկներ։ Կնշանակե խրովությունները,
Սատանան սիրելներ մեր ագանչին մեջ, չար ոգիներ մեր ագանչի մեջ շշուկներ կբերեն, խռովություններ կբերեն։ Հանկարծ մարդիկ խռովին, մտածումներ գուքան, վիճակներ կստեղծվին, որ չարին գողմենը եւ մարդը կսե որ ինչու այս բոլորը ինձ կպատահին։ Ասոնք սատանային շշուկներն են, չար ոգիներուն շշուկներն են, խռովություններն են։ Եվ նարեկացին խոստովանի որ դեր ես բարդաբարդ եմ, այսինքն հանցաբարդ եմ, քեզի հանդեպ հանցաբարդ եմ, բայց թուն դեր հերացուր վանե ինձ մե սատանային այդ բոլոր խռովքները, խռովությունները, շշուկները։ Այո, սիրելներ, մենք ամենքս ալ մեղավոր ենք։ Եվ քանի որ մեղավոր ենք, եւ Պողոս առաքյալ Հռոմայեցիներուն նամակի 6-րդ գլխու 20-րդ համարի մեջ կսե մեղքին վարձքը մահ է, հետեւաբար մենք արժանի էինք բոլորս ալ հավիտենական մահվամբ դատաբարդվելու, բայց դերը ողորմեցավ մեզի։ Դերը սիրելներ չուզեց որ մեր մեղքերուն պատճառով հավիտենապես կորսվենք։ Եվ ադոր համար երգիր իջավ եւ մեր բոլորի մեղքերի վրա առավ ու ներեց մեզ մեր մեղքերը, հերացուց մեզ մեր մեղքերը։ Եթե Աստված սիրելիներ մեզի մեր կործած մեղքերուն համացայն հադուցաներ, մենք կորած կլայինք։ Բայց քանի որ ինք ողորմած է, քանի որ ինք մարդասեր է, մեր մեղքերը մեզ հերացուց։ Ցեզի պիտի գարտամ սիրելներ 100-րդ Սաղմոսի 8-14 համարները։ Դեսեք ինչ սկանչելի գերբով Դավիթ մարգարեն այս մասին գխոսի ու գսե. Ողորմած եւ բարեկուտ է դերը, համբերադար եւ քթարադ։ Անիգա մեզ չի մեղադրեր մինչև վերջ, հավիտենապես մեզի դեմ ողջ չի բահեր։ Մեր մեղքերուն համեմատ չի բաժեր մեզ, մեր անօրենություններուն համեմատ չի հադուցաներ, այլ որքան որ երկինքը բարձր է երկրեն, այնքան մեծ է իր հոգածությունը իր մե ագնացողներեն, որքան հերույ է արևելքը արևմուտքեն, այնքան մեզ մե հերացուց մեր հանցանքները։ Ինչպես հայրը գկուրկուրա իր զավակներուն վրա, այնպես դերը գկուրկուրա իր մե ագնացողներուն վրա, որովհետև ինք լավ գիտե մեր գազմվածքը եւ չի մոռնար որ հողեղեն ենք։ Դերը գիտե որ մենք հողեղեն ենք, ադորամար մեր մեղքերը մեզ մե հերացուց։ Կշարունակեմ։ Հալածե չարին գենագից մութ հոգիս հուսահատ անցկությունը։ Երբես սիրելներ որ մարդու հոգին գմտնի, գխավարի, երբ որ մարդ մեղք գործե։ Մեղքը գխավարեցնե մարդու հոգին, սիրտը, մտածումը, իմաստությունը, մտածելու կարողությունը։ Մեղքը ահավոր է սիրելներ։ Թյուրին չառնենք։ Չսենք որ ինչ է մարդ ենք պիտի գործենք մեղք։ Այո, դժբախտաբար հողեղեն ենք, մարդ ենք, դգար ենք, մեղքը գործենք, բայց գիտագից քրիստոնյան մեղքին թեմ կբայքարի։ Ամեն օր ամեն մեկս մենք գիտենք մեր դգար դեղերը։ Երբ որ դուրսը փոթորիկ է, մենք ամեն ինչ կնենք որ բադուանները փակվին։ Եթե բադուհանը խախուդ է, դախտակ կտնենք սիրելներ։ Բաներ գնենք որ ամուր բինտը լավ որբեսի փոթորիկը ներս չմտնե։ Նույն ցեվով սիրելի քույրեր եղբայրներ։ Եթե սատանային թիմած բադուհամը բաց ցկենք, ապա սատանան ներս պիտի կործե նույն վայրեն, նույն մեղքի մեզի առաջնորդելով։ Ինչու չփակենք, երբ գիտենք որ այդ է մեր դգարությունը, գիտենք որ օրինակ եթե փամփասելու դգարություն ունենք, խնդրենք Դեր Հիսուս Քրիստոսեն, խնդրենք Սուրբ Օգին որ զորացնե մեզ, որ այլևս չփամփասենք։ Եվ երբ փամփասելու մի դեսկսենք, ամիջապես անդրադառնանք ու գանկնեցնենք, այնպես չէ որ սիրելներ փամփասանքը, գամավոր փամփասանքը, զրբարդությունը, չարախոսությունը անկիդագից ցեվով մեր պերնենգել է, այլ կիդագից ցեվով։ Եվ երբ մեր պերնենգը սկսի ելնել, մենք գիտենք որ մեր կործածը մեղք է, բայց կշարունակենք։ Ահա գանկնեցնենք, սաստենք։ Մենք իշխենք մեր անձին վրա, ոչ թե անձը մեր վրա։ Եվ Սուբնարեգացին գխնդրե դիրոճմե որ իր մթամած, իր խավարած հոգին մեջ են հալածե հուսահատ անցկությունը, անցկություն կնշանակե նեղություն, մտադանչությունը։ Արտարև երբ մարդ մեղքերով ծանրաբեռնվի, ինչ կլա, հուսահատությունը կբադեզինք։
Չէ, որքան շատ մեղք ունենք, այնքան հուսահատ ենք։ Եվ սատանան գոկտակորձե սիրելներ այդ հուսահատությունը մինչև վերջ։ Դժբախտաբար եղած են մարդիկ, ես սկացած եմ իրենց մինչև մահվան սնարը, բայց այնքան մեղքերու հուսահատության մեջ եղած են, որ չեն ապաշխարած։ Ասած են այլևս վերջ ուշ է։ Միայն Տեր Հիսուս կրնա սիրելներ մարդս ազատել այդ անցուկ, այդ ահավոր վիճակեն։ Շարունակեմ։ Ծրվե թանցրամած ձուխը, որ բատկերն է մեջս մտած բռնագալ մեղքերուս։ Մեղքը ձուխ է։ Մեղքը գսևցնե։ Մեղքը մարդու հոգին եւ սիրտը խավար գդարձնե։ Թանցր ձուխով մուրով գբադե։ Եվ ասուբ նարեգացին գխնդրե Տեր Հիսուսեն, որ մեղքերու բաժարով իր մեջ մտած կամ արմադացած թանցր ձուխը ծրվե, որբեսի իր ներսիտին մութը ծրվելով լույսը բացվի։ Սիրելներ, հիշենք, որքան մեղք ունենք մեր մեջ, որոնք չենք խոստովանած, մտության մեջ էինք, ձուխը բադած էր, խավարը բադած է մեր հոգին, բայց երբ խոստովանած ենք, ինչ եղած է, երբ եկեղեցիեն դուրս ելած ենք, խոստովանված, մաքրված, սուրբ հաղորդությունը ստացած, լուսավոր դարձած ենք, լուսավոր, այդ ջնշումներեն դուրս ելած ենք, խավարեն դուրս ելած ենք։ Ահա մի հետացեք։ Շարունակությունը Գորացուր աբագանապար գիրկերուս զազրելի թխակույն մեղքերը գործընծուր աբագանարար գիրկերուս զազրելի թխակույն մեղքերը մեղքը սիրելներ ինչպես ըսի արդեն քանի անգամ մարդուս սիրտը միտքը հոգին ոչ միայն մութ խավար գդարձնե այլ զազրելի բժկալի զզվելի եւ թխակույն գդարձնե մեղքերու շադության բաժարով մարդը գգործընծնե իր հոգևոր իմաստությունը գգործընծնե իր լույսը իր հոգի աչքերը գխավարին եւ այլևս Քրիստոսի լույսը չի տեսներ Ադորամար մեղավորը խավարի մեջ կշրջի Ասուբ նարեգացին դիրոջ մեկը խնդրե որ գործընծնե այսինքն անհետացնե իր մե ինչը աբագանարար գիրկերուն զզվելի թխակույն մեղքերը ինչպես որ Սուրբ Գրիգոր Սուրբ Ներողություն Սուրբ Ներսես Շնորհալի Հայրաբեդը հավատով խոստովանի մի մեջ կսե Սուրբ Երորդության հալածյա ի հոգվո իմե ըզխավար մեղած եւ անկիդության այսինքն իմ հոգիս մեջ են հալածե մեղքի եւ անկիդության խավարը մեղքը անկիդության խավար գբերե մարդուս մեջ մեղքը գգուրցնե մարդուն միտքը հոգին սիրտը որբեսի լույսը չտեսնե Քրիստոսի եկեք սիրելներ խնդրենք Տիրոջմե որ հալածե մեզ մե անկիդության խավարը մեղքի խավարը մտությունը որբեսի լուսավորվինք կշարունակեմ հոգիս մեջ նորոքե հզորիտ մեծ անունին բաշտելի парքին լուսեղեն բատկերը եւ դերը մեր մեջ են ծրե մեղքի խավարը եւ նորոքե մեզ ահա այն ադեն սիրելներ դեր իր զորությամբ իր մեծ անունին բաշտելի парքին լուսեղեն ու բայձար բատկերը պիտի հայտնե մեր մեջ որովհետև մենք որ Աստուծո բատկերով ստեղծված ենք երբ խավարը գուքա գծածկի այդ բատկերը մեր մեջ բայց երբ որ դերը ծրե այդ խավարը մաքրե մեզ այդ ժամանակ Քրիստոսի բատկերը Աստուծո բատկերը լուսավոր գերբով դարձյալ պիտի հայտնվի մեր մեջ մեղքը սիրելներ իսկապես մեզ գխավարեցնե ու չարին նման գդարձնե մինչդեռ երբ դերը գմաքրե մեզ իր հզոր զորությամբ իր սուրբ արյունով եւ իր լուսեղեն զորությամբ մեզ գնորոքե
այդ ժամանակ լուսավոր պատկերը Քրիստոսի գահիտնվի մեր մեջ։ Ինչու համար երբ սուրբերու պատկերը կտեսնենք, օրինակ Սուրբ Նարեգացին լույս կջարակայթե։ Երևակայեցեք ասիկա իրենց դեր պատկերն է, որ արվեստակետը կգծե։ Հապա երբ տեսնենք սիրելներ զիրենք երկնքի մեջ, լուսափայլ բիդելան։ Եվ Հիսուսը ասավ, որ արևու պես պիտի փայլին արտարները երկնքի մեջ։ Արևեն ավելի հզոր։ Նույնիսկ երկրի վրա երբ գտեսնենք ջկնավորներ, սուրբեր, Աստուծո ջամփու մեջ ապրողներ, նույնիսկ ընտանիքի հայրեր, մայրեր, զավակներ, որոնք իսկապես կապրին Աստուծո երկյուղով ու սրբությամբ, կապ չունի անպայման որ անաբատներու մեջ մեկը ջկնավոր լավոր սուրբը լա, այլ արուրյա կյանքի մեջ մարդ կրնա սուրբը լալ անգամ։ Կտեսնենք, որ անոնց դեմքեն լույս կփայլի, լույս կջարակայթե։ Մինչդեռ երբ մարդ մեղքերու մեջ է, չարության մեջ է, իր դեմքը խավար է, մռայլ է, մութ է։ Եկեք սիրելիներ, խնդրենք Հիսուսեն, որ նորոգե մեր մեջ իր պատկերը, իր հզոր լույսով, իր զորությամբ։ Հաջորդ դողը զորացուր շնորհքիդ փայլը գեղեցկացնելու համար հողեղենից թեմքը եւ հոգեվոր կարողությունը։ Սիրելիներ, Դեր Հիսուս Քրիստոս իրեն թարցողներուն, իրեն հավատացողներուն թեմքը գեղեցկազարդ է։ Եվ երբ որ մենք սիրելիներ արժանի գլանք սուրբ մգրդությամբ եւ սուրբ հոգին տրոշմը մեր վրա առնելու, սուրբ մգրդությամբ մգրդվելու եւ սուրբ տրոշմը, սուրբ միրոնը մեր ջագատներուն վրա առնելու, ինչ կլանք, կփայլինք։ Իսկապես տեսեք, քրիստոնյա մարդիկ դեսեք, որոնք սուրբ հոգին տրոշմ ունին իրեն ջագատներուն վրա, եւ տեսեք անհավատները դարբեր փայլ կա։ Դիրոջ մոդեցողը եւ արդակնաբես եւ մանավանդ հոգեբես, հոգեմդավոր կարողությամբ կբայձարանա, կքերեցկանա, կքերեցկազարդվի, կբայձարազարդվի, կփայլի։ Դիրոջ շնորհքն է ադիգասիրելներ։ Դիրոջ շնորհքն է, որ մգրդությամբ ստացած ենք եւ ամեն օր դեր իր շնորհքը մեր վրա գտապե, որբեսի իր ջամփու մեջ կալենք։ Որքան հերու մնանք մեղքերը եւ որքան մոդիկ ըլանք դիրոջ, այնքան Աստուծո շնորհքը պիտի փայլի մեր մեջ, մեր թեմքին վրա, մեր հոգին մեջ, մեր մտքին մեջ։ Եվ այնքան պիտի լուսազարդվենք, պայծառանանք, քեղեցկազարդվենք, այլագերբվենք։ Հաջորդողը հարմար հորինումով գանքնե զարտարե ինչ որ քու պատկերը թե մեջս, շողշողու մակրությամբ սրբելով մեղավորի սմտությունը եւ աստվածային գենսադու անեղծ ու երկնային լույսովը ծածկելով երաթեմ էությունը անցիս։ Այս վերջին մասն է, սիրելներ, ուրեմն ինչ են մարդուս երեք պատկերները կամ երաթեմ էությունը, որ Սուրբ Նարեգացին այստեղ գսե, իմ երաթեմ էությունը անցիս, երաթեմ էությունը քո աստվածային գենսադու անեղծ ու երկնային լույսովը ծածկե։ Սիրելներ, եկեղեցու հայրերեն ոմանք այս երաթեմ երեք մասի բաժնված պատկերի մեջ կտեսնեն մարդու հոգին, մարմինը եւ միտքը, ուրիշներ կտեսնեն մարդուն խոսքը, միտքը, հիշողությունը, տակավին ուրիշներ կտեսնեն մարդուն շունչը, մարմինը շունչը եւ հոգին, եւ ուրիշներ կտեսնեն մարդու հոգին, թեմքը եւ միտքը։ Ամենայն թեպս Սուրբ Նարեգացին այստեղ Դեր Հիսուս Քրիստոսեն գխնդրե, որ հարմար հորինումով, այսինքն բացշաջորեն դերը գանքնե եւ հարտարե վայելչազարդե իր մեջ, ինչ որ դիրոջ պատկերն է իր մեջ, ինչ որ դիրոջ պատկերն է մեր մեջ, խնդրենք որ դեր հարտարե, գանքնեցուր, ինգաձե, գանքնեցուր մեզ, զարտարե մեզ, բայձարազարդե, վայելչազարդե եւ շողշողու մակրությամբ, այսինքն փայլուն ջաջանչումով սրբե մեզ մեր մեղավոր անձը ինչեն մթութենեն,
այս տողը լա մեր աղոթքը սիրելներ, որ դեր քու լույսովդ լուսազարդե ինչ որ մեր մեջը գա քու բատկերետ, ինչ որ մտնած էր, խավարած էր, լուսազարդե, մեղքի խավարեն, մակրե եւ աստվածային գենսադու ցանկ դվող, այսինքն աներց, որ կնշանակե մաքուր, անարատ եւ երկնային լույսովը ծածկե մեր ամբողջ անձը, այսինքն մեր սիրտը, միտքը, հոգին, էությունը, շունչը, փանագանությունը, խոսքը, ամեն ինչը դեր ծածկե, որբեսի արժանի լանք ինչ որ հաճելի է քեզի այդ կատարելու։ Սիրելիներ, Տեր Հիսուս իր սուրբ արյունով մաքրեց եւ մեր մեղքերը մեզ սրբեց, որբեսի մեր մարմինին, մեր մտքին, մեր հոգին մեջ իր փառքը արդացոլացնենք։ Այո, սիրելիներ, մեր ամբողջ էությամբ Տիրոջ փառքը պետք է արդացոլացնենք օրե-օր։ Ինչպես Պողոս առաքյալը գսե երկրորդ Կորինթացիներու նամակի 3-րդ գլխու 18-րդ համարի մեջ կգարտամ ցեզի։ Եվ մենք բոլորսալ, որ փած երեսով Տիրոջ փառքը գարդացոլացնենք հայելիմը բես, ինչպես հայելին մեջ են սիրելներ փայլքը գարդացոլացվի, այնպես ալ Քրիստոս մեր հայելին է, որ իր դիմաց կանգնենք Տիրոջ փառքը գարդացոլացնենք, նույն այդ բատկերով գփոխագերբվինք, Քրիստոսի բատկերով գփոխագերբվինք, հետս հետե աջող փառքովը, ամեն օր քրիստոնյան, երբ Քրիստոսի դիմաց կգանքնի Քրիստոսի փառքով հետս հետե այդ փառքով գաջի եւ այդ փոխագերբումը Տիրոջ հոգին է, որ գիրակորձե մեր մեջ։ Ոչ շբարները, ոչ քեղակիդական սիրելիներ, մեքափները պիտի կարողանան մեր թեմքին փայլք տալ։ Այսօր շուգան լիքն է, գվխտան այն բոլոր սիրելիներ քեղակիդական ուրեմն շբարներով, որով մարդոց կսեն, որ եթե այս շբարը կսեք երիտասարդ կերևիկ, փայլուն կերևիկ ծեր թեմքը, սիրելներ անոնք բոլոր ժամանակավոր են։ Մենք իսկապես լուսափայլ կդառնանք, երբ Քրիստոսի դիմաց կանգնենք ամեն օր եւ իր շնորհքը մեզ ամեն օր լուսազարդ է գբայծառացնե։ Ահա այս բոլորը սել է յետ Սուրբ Նարեգացին գսե, որովհետեւ թուն միայն օրտնված ես Հիսուսին գսե, հորը հետ Սուրբ Հոգիիդ Քովեստին ամար հավիդյանս հավիդենից ամեն։ Այս բոլորեն յետ մեզ ինչ կմնա սիրելներ, ինչ կմնա ասել Տիրոջ։ Երբ գմդապերենք, որ Հիսուս կրնա միայն մեզ փրկել հավիդենական դատաստանեն, Հիսուս մեզ կփրկե սատանային որոքայտներեն վարմերեն, հետևաբար կփարապանենք իր սուրբ անունը եւ գսենք ով դեր, թուն քովված ես, թուն օրտնված ես հորդ հետ, Սուրբ Հոգիդ քովության համար, հավիդյանս հավիդենից փառք, օրհնություն, գոհություն, ամեն։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ահա տեսեք թե Սուրբ Նարեգացին ինչպես մեզ գզորացնե, որ մենք այս կյանքի մեջ են իսկ դեսնենք հավիդենական դատաստանը եւ զղջանք մեր մեղքերը, որբեսի երբ այդ օրը կա ամոթով չգանքնենք Տիրոջ դիմաց, վախով ու թողով չգանքնենք, որովհետև այդ օրը երբ հասնի, ովև մեկ բան եւ ովև մեկը պիտի չկարողանա մեզ բերել, այլ միայն այստեղը ապաշխարությունը, այստեղը մաքրվելը Քրիստոսի արյունով եւ գիտակցությամբ, որբեսի երբ դերը վերադառնա իր սուրբերուն հետ, արդարներուն հետ, հավատացյալներուն հետ գանքնենք Տիրոջ դիմաց հույսով ու լույսով եւ արժանի լանք վարձատրության ու հավիդենական կյանքին։ Աստված ձեզ արադաբես թողորտնե, բարի եւ օրհնյալ օր ձեր բոլորին։